Մարդ իրավունքները պետություն մարդ հարաբերություններն են։ Այսինքն որ մենք խոսում ենք որևէ պետության մեջ երկրում մարդ իրավունքների պաշտպանվածության մասին կամ մարդ իրավունքների համախախտումների մասին, որ մենք պետք է նկատի ունենք պետության որևէ օղակի կողմից մարդ իրավունքների խախտումները, մասնավորապես պետության կողմից խոսքի ազատության սահմանափակումը, խաղաղ հավաքների սահմանափակումը կամ չթույլատրելը, պետական տարբեր հիմնարկներում, մասնավորապես ոստիկանությունում, քրեակատարողական հիմնարկներում մարդկանց նկատմամբ վատ վերաբերմունքը ընդդուպ ինչ-որ խոշտանգումներ, մարդու իրավունքներն են սեփականության իրավունքը, մարդու իրավունքը ազատության իրավունքը, որ կամայականորեն որևէ մեկին ազատությունից պետությունի իրավունք չունի զրկելու, և մարդու իրավունքները արտացոլված են միջազգային փաստաթղթերում, մասնավորապես միավորված ազգերի կազմակերպության համընդհանուր հռչակագրում, քաղաքական և քաղաքացիական իրավունքների դաշնագրում, սոցիալ-տնտեսական իրավունքների դաշնագրում, իսկ մեզ մոտ, որ մենք Եվրոպայի խորհրդի անդամ ենք նաև, Եվրոպա մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայում։ Ամեն հանցագործություն չի, որը համարվում է մարդու իրավունքների խախտում։ Եթե զուգահեռ հարաբերության վրա մարդիկ իրար հետ վիճում են կամ իրար վնասում են, նույնիսկ իրար սպանություն է կատարվում, ապա դա դեռևս քրեական հանցագործություն է, եթե այն չի կատարվել պետական պաշտոնյայի կողմից իր լիազորությունների շրջանակներում։ Եվ այս դեպքում, հանցագործության դեպքում, պետությունը պարտավոր է իր իրավական միջոցներով պատժել և գտնել հանցագործին։ Սրանք են մարդու իրավունքները։ Եվ եթե մենք նայենք մարդու իրավունքների պաշտպանի օրենքին Հայաստանի Հանրապետության, ապա այնտեղ հստակ գրված է, որ մարդու իրավունքների պաշտպանը այն դիումներն են թվում, որտեղ հստակ գրված է պետական որևէ կառույցի կողմից մարդու իրավունքների խախտումները։ Այս հասկացությունից պետք է ելնել։ Հիմա, իսկ ինչպես են առաջացել մարդու իրավունքները ընդհանրապես։ Այս վեճը բազմից, այս վեճ չասենք, բայց քանի որ սա ճշգրիտ գիտություն չէ, ապա այստեղ տարբեր մոտեցումներ կարող են լինել։ Մասնավորապես, որ դա ԻՑՆ-ի մեջ տրված է եւ այլն, որ դա համամարտկային արժեքներ են, այս ամեն ինչը ճիշտ է, բայց քանի որ ես ինքս մի փոքր այլ կարծիք եմ, որ սա ավելի շատ քաղաքակրթական արժեք է, քան եվրոպական արժեք։ Ինչու համար եմ ասում, հիմա ես կփորձեմ իմ միտքը բացատրել։ Իմ պատկերացմամբ եւ իմ ուսումնասիրությամբ մարդու իրավունքները ծագել են մարդկանց պայքարի շնորհիվ, մասնավորապես ստրկությունից զերծ լինելու իրավունքը։ Եթե մենք վերցնենք եվրոպական պատմությունը, ապա ստրկատիրական շրջանում մենք միայն մեզ ծանոթ է Սպարտակի ապստամբությունը, քանի որ Ջովանին դրա մասին վեպ գրեց։ Բայց արդյոք միայն դա է եղել, արդյոք հենց այնպես հանկարծ որոշեցին ստրկատերերը, մասնավորապես հռոմեացիները կամ մնացած եվրոպական ժողովուրդներ, հանկարծ ստրկատիրությունը վերացնել, այսինքն բարի կամք դրսևորեցին։ Ոչ, այդ նույն եվրոպացիները 14-րդ դարից սկսած էլ սկսեցին ստրուկ պահել Աֆրիկայի ստրուկներին տանում միացյալ բան Ամերիկայի մայրցամաք։ Այսինքն դա ոչ թե բարի ցանկություններ իշխանության, այլ պայքարի արդյունքը։ Եվ եթե մենք այդպես շարունակենք դիտել եվրոպական պատմությունը, ապա նույն խոշտանգումները, որոնք եղել են օրինական, նույն դավանանքի նկատմամբ հավատակնություն ինկվիզիցիայի շրջանում, նույն խոսքի ազատության սահմանափակումներ եւ այլն։ Այսինքն սա եղել է անընդհատ մարդկության պայքարը հանուն իրենց իրավունքների, որ քայլ առ քայլ կարողացել են հասնել դրանց։ իրավունքների մասին, որ մենք խոսում ենք, խաղաղ հավաքների, կյանքի իրավունքը, խոշտանգումների ձեռք մնալու, ստրկությունից ձեռք մնալու, խոսքի ազատություն, դավանանքի ազատություն եւ այլն, սրանք կարելի է այսպես է համարվում, սրանք համարվում են առաջին սերնդի իրավունքներ, կամ քաղաքացիական իրավունքներ, կամ հիմնարար ազատություններ։ Հետագայում արդեն 19-րդ դարում առաջ եկան նոր տիպի հասկացություններ մարդու իրավունքների, եթե առաջին դեպքում այս քաղաքացիական իրավունքների դեպքում քաղաքացիական իրավունքը ուղղակի պետությունը չպետք է միջամտի մեր ազատություններին, նա չպետք է ինձ ազատությունից զրկի անօրինական ձևով։ 19-րդ դարում նոր իրավունքների մասին հայտ եկան, այն է սոցիալական իրավունքները, այսինքն դու պետություն պարտավոր ես ապահովել իմ կրթության, առողջության, աշխատանքային իրավունքները։ Սրանք կոչվում են երկրորդ սերնդի իրավունքներ կամ սոցիալական իրավունքներ, որոնք քանի գնում զարգանում են մշակութային իրավունքներ, բնապահպանական իրավունքներ։ Ես մոռացա մի կարևոր իրավունքի մասին նույնպես խոսել, որը նույն քաղաքացիական իրավունքներից հետո է առաջացել, այն է քաղաքական իրավունքները։ Քաղաքական իրավունքները այն է ընտրելու, ընտրվելու և քաղաքական կուսակցություններ ստեղծելու իրավունքը։ Այսպես իրավունքները կամաց-կամաց զարգացել են։ Եվ հաճախ, երբ որ
Ես բանավեճերի մեջ եմ լինում եւ ինձ ասում են այդ եվրոպական արժեքները հակասում են մեր ազգային արժեքներին եւ այլն, ես միշտ օրինակ եմ վերում, որ նույն այդ արժեքները, որոնք մենք համարում ենք մեր արժեքները եւ հակասում են այսպես ասած այդ արժեքներին, որոնց ես աննփոխել եմ, ես դրել եմ քաղաքակրթական արժեքներ։ Նույն եվրոպան միջնադարում այդ արժեքներով է ապրել։ Նույն խոշտանգումները, նույն ինչպես ասացի հավատականությունը եւ այլն, այսինքն մենք գտնվում ենք միջնադարյան արժեքների մեջ, եթե մենք դա համարում ենք մեր ազգային արժեքները։ Եվ եթե ընդհանրացնելուց գնենք, ապա ես կարող եմ այսպես ասել, որ այս հակասությունը, որ հաճախ բերվում է մասնավորապես Հայաստանում մարդու իրավունքների եւ ազգային արժեքների միջեւ, ես այդ հակասությունը դրա մեջ չեմ տեսնում, հակառակը։ Իմ համոզմամբ մարդու իրավունքների պաշտպանությունը մասնավորապես Հայաստանում դա հենց կլինի ազգային արժեք, որովհետեւ պետությունը ուժեղ է իր քաղաքացիներով, եւ այդ քաղաքացին պաշտպանված է օրենքով, իրավունքներով պաշտպանված է, նա իր լիարժեք քաղաքացի է զգում եւ պետությունը դրանով է ուժեղ։ Ոչ թե թվացյալ ուժեղ իշխանությամբ, այլ ուժեղ ժողովրդով, որը պաշտպանված է այն իրավունքներով, որի մասին ես խոսեցի։ Եվ այդ հակասությունը շատ արհեստական հակասություն է դնել ազգայինի եւ մարդու իրավունքների այդ արժեքների միջեւ, շատ արհեստական է, որովհետեւ գիտեք ինչ կա, մի պարզ բան ասեմ, ինքը արդեն ցանկացած իրավունք ինքը սահմանափակման մեջ է, ելնելով հենց ազգային անվտանգությունից եւ այնից փոքր։ Մի պարզ օրինակ բերեմ, մենք ասում ենք ոչ թե հավաքների իրավունք, այլ խաղաղ հավաքների իրավունք, այսինքն միանգամից ինքը որպես իրավունք մերժում է զինված հավաքների իրավունքը, այսինքն արդեն այդ սահմանափակում կհանուն ազգային արժեքներ եւ նույնը կարող է վերաբերվել մնացած ամեն ինչին։ Այստեղից գալիս է մյուս հարցը, իսկ արդյոք դա որևէ պետության մեջ որպեսի մարդու իրավունքները պաշտպանված դնեն, իսկ ինչպիսի ինչ բնույթի, ինչ կառուցվածք պետք է, ինչ համակարգ պետք է ունենա այդ պետությունը, այստեղ ես ուզում եմ բերել մի շատ կարևոր հարց։ Եվրոպայի խորհուրդը, որը ստեղծված է մարդու իրավունքների պաշտպանության համար, նույնպես երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Եվրոպայի խորհուրդը 3 սկզբունքների վրա է հիմնված. ժողովրդավարություն, իրավական պետություն կամ օրենքի գերակայություն եւ մարդու իրավունքներ։ Սա շատ հետաքրքիր երամիասնություն է, որովհետեւ որպեսի որևէ պետության մեջ պաշտպանված են մարդու իրավունքները, դա ոչ թե պետք է հույսը դնել բարի թագավորի վրա կամ բարի նախագահի կամ բարի իշխանավորի վրա, այլ պետք է տեսնել, թե ինչպիսի կառուցվածք ունի տվյալ պետությունը։ Ժողովրդավարություն, ի՞նչ է ժողովրդավարությունը։ Ժողովրդի կողմից ընտրված իշխանություն։ Սա մեկ։ Արդյոք միայն ժողովրդավարությունը, ինչպես Հայաստանում շատերին է թվում, ապահովում է մարդու իրավունքների պաշտպանությունը երկրում։ Այստեղ միշտ իրավապաշտպաններ մի շատ հետաքրքիր օրինակ են բերում, առաջին դեմոկրատիան, որ եղել է Հին Հունաստանում, այն ժամանակ այլ մտածողություն ունենալու համար եւ այսպես ասած երիտասարդներին այլասերելու համար Սոկրատեսին մահվան դատապարտեցին։ Այսինքն ինքը միայն ժողովրդավարությունը դեռևս չի ապահովում մարդու իրավունքների պաշտպանությունը, մանավանդ ժողովրդավարական ձևով ընտրված իշխանավորը կարող է հետագայում դառնալ դիկտատոր։ Այսինքն այստեղ սա անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման է։ Երկրորդ խնդիրը, որ կա, երկրորդ բաղադրիչը, այն է օրենքի գերակայություն։ Երբ որ մենք ասում ենք օրենքի գերակայություն, պետք է նկատմել հետևյալը, որ անկախ իր զբաղեցրած պաշտոնից եւ դիրքից բոլորը հավասար են օրենքի առջեւ։ Նախագահից սկսած մինչեւ դռնապանը։ Սա արդյոք նշանակում է այսպես հրճակագրային կամ դեկլարատիվ, ինչպես ասում են, հրճակել սահմանադրության մեջ, որ դատարանները անկախ են։ Ոչ, իսկ ինչպես են ձևավորվում դատարանները։ Եվ կարող է լինել դատական համակարգ, ինչպես աշխարհում բոլոր երկրներում կա, բայց չլինի դատական իշխանություն։ Երբ որ մենք խոսում ենք իրավական պետության մասին, մենք նկատում ենք, որ դատական իշխանությունը, այսինքն դատարանները անկախ են գործադիրից, որը խախտում է մեր իրավունքները։ Ո՞վ է մեզ խոշտանգում ոստիկանությունում, գործադիր իշխանությունը։ Ո՞վ է խոչընդոտում իր խաղաղ հավաքները, քաղաքապետարանը կարող է լինել, նաև ոստիկանությունը։ Եթե նա խոչընդոտեց եւ խախտեց մեր իրավունքը, ո՞վ պետք է վերականգնի։ Արդյոք այն նույն դատարանը, որը նշանակված է գործադիրի կողմից։ Ոչ, այն պետք է լինի անկախ։ Այս գիտակցությունը պետք է լինի, որ սա երկրորդ բաղադրիչն է։ Երկրորդ բաղադրիչը, եթե մենք ունենք այդ երկու բաղադրիչներ եւ համապատասխան օրենսդրություն, որը չի հակասում մարդու իրավունքներին, ապա այդպիսի երկրում մարդու իրավունքները պաշտպանված են։ Կամ հաճախ ենք մենք լսել իշխանության տարաջատման պայմաններում, իշխանությունը պետք է սահմանափակ լինի։ Մի իրավապաշտպան կա, լեհ իրավապաշտպան, ուսեց իսկի բավականին ճանաչված, նա շատ հետաքրքիր ձևակերպում ունի։ Ասում եմ, մարդու իրավունքները երեք
սյուների վրա են հենված։ Առաջինը, որ իմ անձնական կյանքը անձեռնմխելի է եւ պետությունը իրավունք ունի ներխուժել իմ անձնական կյանք։ Երկրորդը, ցանկացած իշխանություն պետք է լինի սահմանափակ։ Սահմանափակ իշխանության դեպքում միայն կարող է պաշտպանված լինել իմ իրավունքը։ Եվ երրորդը, եթե իմ իրավունքը խախտվեց, ես պահանջում եմ իշխանությունից վերականգնել իմ իրավունքը, ոչ թե խնդրում եմ։ Խնդրում է հպատակը, պահանջում է քաղաքացին։ Եվ այստեղ հույս ունենալ, ինչպես շատ հաճախ հույս են ունենում, որ կարող է գա մի լավ, բարի իշխանավոր եւ իրենց հարցերը լուծել, դրանք միայն հեքիաթներում են լինում։ Պետք է համակարգային փոփոխություն անել։ Եվ ընդհանրապես, գիտեք, աշխարհում գոյություն ունեն պայմանական մի այսպիսի բաժանում պետությունների միջև։ Պետություններ, որտեղ մասնավորապես, ասենք, խորհրդային միությունը այդպիսի պետություններ եւ սահմանադրությունը մամրագրված էր, որ խորհրդային իշխանությունը, կոմունիստական կուսակցությունը բարելավելու է ժողովրդի կյանքը, այսպես-այսպես թե ինչեր է անելու։ Այսինքն գիտեք ինչ կա, դուք հպատակ ժողովուրդ, դուք հանգիստ հպատակ մնացեք, մենք ձեր մասին մտածում ենք։ Դուք հպատակներ եք։ Այսինքն այստեղ գալիս է հպատակ իշխանություն հարաբերություններ։ Մյուս տեսակը, որը զարգացման արդյունքում եկել է այսպես պայմանական ասած քաղաքակիր երկրներում, այդտեղ քաղաքացի իշխանություն հարաբերություններն են։ Այսինքն քաղաքացին ասում է քաղաքացիները, ես քեզ ընտրել եմ ժամանակավոր 4 տարով կամ 5 տարով, որ դու քո տնտեսական, քաղաքական ծրագրեր իրականացնես, բայց դու իմ իրավունքներին չպետք է կպչես, սա իմ իրավունքներն են, սա ազատ եմ, ինչ կուզեմ կանեմ։ Ես կարծում եմ, որ դերևս հետ խորհրդային երկրներում, մասնավորապես նաև Հայաստանում, չնայած սահմանադրորեն ամրագրված են մեր իրավունքները, ինչպես ասած դեկլարատիվ ձևով, բայց դերևս մեր հոգեբանության մեջ մենք հպատակ իշխանություն հարաբերություններն ենք մենք ավելի շատ ընկալում։ Եվ քանի դեռ մենք չենք գիտակցել մի կարևոր հարց, որ լավ իշխանություն չի լինում, իշխանությունը մեն տանելի կամ անտանելի։ Տանելի իշխանություն իշխանության տարանջատումն է։ Եվ մենք պետք է իմանանք մի կարևոր բան, որ որևէ մեկը մեր մասին հոգ չի տան, եթե մենք ինքներս չփորձենք մեր մասին հոգ տանել։ Եվ իշխանությունը իշխանությունը սահմանափակել, մեր իրավունքներով։ Մարդու իրավունքները մարդու արժանապատվությունն է։ Արժանապատվությունը մարդու համար ամենակարևոր հարցն է, երբ որ մարդը զգում է, որ ինքը արժանապատվություն ունի, սա մեծամտության հետ չպետք է շփոթել։ Արժանապատվությունը, որ ինքը պաշտպանված է, իրեն որևէ մեկ անօրինական չի կարող կպչել, որ իր սոցիալական իրավունքներն էլ պաշտպանված են, ինչպես նաև հիմնական ազատությունները, եւ այսպիսի արժանապատվություն ունեցող քաղաքացին նաև կունենա արժանապատիվ պետություն։